Հակառակորդը 3 երեկոյան խախտել է հրադադարի ռեժիմը Արցախի հարավարևմտյան Շոշ Մխի Թարաշեն հատվածում։ Ադրբեջանական զինուժը կիրառել է նաև հաստոցավոր հակատանկային նռնականետ։ Քննարկման օրակարգում հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակն է Հայաստանի պաշտպանության նախարարը Սերգեյ Շոյգուի հրավերով Մոսկվայում է։ Քննարկվել են երկու հայկական պետությունների արտաքին քաղաքականության առնչվող հարցեր Դավիթ Բաբայանի հեռախոսազրույցը Արմեն Գրիգորյանի հետ։ Սահմանին տեղի ունեցող միջադեպերը սպառնալիք են Կովկասյան տարածաշրջանի և Հայաստանի անվտանգության համար։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը քաղաքական կարգավորման հնարավորությունները սպառված չի համարում։ Որոնողական աշխատանքներ Վարանդայի և Հադրութի ուղություններում հայտնաբերվել է ևս երկու աճյուն և մասունքներ։ Սուր հարցեր ընդդիմության ներկայացուցչին խորհրդարանում քննարկվել է Հայաստան խմբակցության թեկնածուին տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ ընտրելու հարցը։ Կրկին հետաձգվել է Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորգյանի դեմ հարցված քրեական գործի քննությունը։ Դատարանը Արմեն Գևորգյանի բացակայությունը այս անգամ հարգելի չի համարել։ Ռուս-չինական զորավարժություններ Չինաստանի հյուսիսարևմուտքում զորավարժություններին ներգրաված են 10,000 զինծառայող 200 ռազմական ինքնաթիռ և ծանր զրահատեխնիկա։ Թալիբանի գրոհայինները գրավել են Սամանգան նահանգի կենտրոնը, Աֆղանստանի տեղեկատվական ուսումնասիրությունների կենտրոնի ղեկավարը Սաքո Արյանին ներկայացրել է, թե ինչ են ակնկալում թալիբները երկրի իշխանություններից և Միացյալ Նահանգներից։ Բարի երեկո, եթեր շարունակում է Հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ երեկ ժամը 16-ից 22-ը ընկած ժամանակահատվածում հակառակորդը խախտել է հրադադարի ռեժիմը Արցախի հարավարևմտյան Շոշ Մխի Թարաշեն հատվածում։ Բացի հրացքային զինատեսակներից ադրբեջանական զինուժը կիրառել է հաստոցավոր հակատանկային նռնականետ հայկական դիրքերի ուղությամբ արձակել 3 արկ։ Հայկական կողմը կորուստներ չունի, միջադեպի առնչությամբ համապատասխան տեղեկատվությունը տրամադրվել ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Հայաստանի պաշտպանության նախարար Հարշակ Կարապետյանի գլխավորած պատվիրակությունը Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Շոյգուի հրավերով Մոսկվայում է հայկական պատվիրակության կազմում են գլխավոր շտաբի բարձրաստիճան զինվորականներ, պաշտպանության նախարարության կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարներ։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի արտգործնախարարի պաշտականությունները կատարող Արմեն Գրիգորյանի հետ։ Քննարկվել են երկու հայկական պետությունների արտաքին քաղաքականությունը տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին և Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության առնչվող հարցեր, կարևորվել է հիմնախնդրի համապաշտպան կարգավորումը ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը երեկ հանդիպել է Հայաստանում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավար Թիերի Ռիբոյի հետ։ Քննարկվել են հայ գերիների վերադարձին և անհայտ կորածներին առնչվող հարցեր։ Անդրադարձ է կատարվել նաև սահմանային բնակիչների իրավունքների պաշտպանությանը։ Հայաստանում գտնվող ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը այսօր զորամաս կատարած այցի ժամանակ կարծիք է հայտնել, որ հայ-ադրբեջանական սահմանային կոնֆլիկտի քաղաքական կարգավորման հնարավորությունները սպառված չեն և անհրաժեշտ է շարունակել աշխատանքները այդ ուղղությամբ Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան ձևաչափով։ Գլխավոր քարտուղարի խոսքերով հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը մշտապես գտնվում է ՀԱՊԿ մշտադիտարկման դաշտում։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղի ունեցող միջադեպերը սպառնալիք են ՀԱՊԿ-ի պատասխանատվության տակ գտնվող Կովկասյան տարածաշրջանի և իհարկե նաև կազմակերպության անդամ Հայաստանի անվտանգության համար։ Եթե խոսենք խնդրի լուծման ուղիների մասին, ապա մենք կարծում ենք, որ այս իրավիճակի քաղաքական կարգավորման հնարավորությունները սպառված չեն և իրականում դա ամենալավ տարբերակը կլիներ բոլորի համար, ասել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը, ավելացնելով, որ կազմակերպությունում լրջորեն անանգ ստացած են սահմանային բախումներից, ինչը դժվարացնում է կարևոր այն պայմանավորվածությունների կատարումը, որոնք ձեռք են բերվել Հայաստանի և Ադրբեջանի Ռուսաստանի ղեկավարների միջև։
Հապ գլխավոր քարտուղարը Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Անդրանիկ Մաքարյանը մի շարք սպաների ուղեկցությամբ այցելել է Հանրապետության հարավ արևմտյան սահմանագոտի Հապ գլխավոր քարտուղարը մասնարարպես եղել է Երասխի հատվածում տեղակայված մարտական հենակետում ցանոթացել է սահմանային իրավիճակին Ստանիսլավ Զասին ներկայացվել են ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների կողմից իրականացված նախորդ մի քանի շաբաթների հրադադարի խախտումների դեպքերը Այնուհետև հապ գլխավոր քարտուղարը այցելել է Երաբլուր զինվորական պանթեոն ծաղիկները խոնարել հայրենիքի պաշտպանության համար զոհված զինծառայողների շիրիմներին Որոնողական աշխատանքների արդյունքում վարանդայից գտնվել է եւս երկու աճյուն։ Մեկից ավելի աճյուններ, հիմնականում մասունքներ, հայտնաբերվել են Հադրութի շրջանից։ Փրկարարները մասունքները տեղափոխել են դատաբժշկական բյուրո։ Ամբողջական թիվը կհրապարակվի դատաբժշկական փորձակնությունից հետո։ Զինադադարից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած բնակավայրերում իրականացված որոնումների արդյունքում հայտնաբերվել է 1634 աճյուն։ Շվեյցարիայի համադաշնության նախագահ Գի Պարմելին շնորհավորական ուղեր ցեղել Նիկոլ Փաշինյանին վարչապետի պաշտոնում նշանակվելու արդիվ։ Շվեյցարիան պատրաստակամ է մնալ որպես հուսալի գործընկեր Հայաստանի բարեփոխումների գործընթացում, նշված է ուղերձում։ Խորհրդարանը այսօր քննարկել և ավարտել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի ընտրության հարցը, հիշեցնենք, այդ հանձնաժողովը նախագահելու է ընդդիմության ներկայացուցիչը։ Հայաստան խմբակցությունը առաջադրել է Վահե Հակոբյանի թեկնածությունը վերջինիս ուղված падգամավորների հարցերը, մեծ մասամբ վերաբերել են նրա կենսագրությանն ու ունեցվածքին, իսկ գրեթե բոլոր հարցերը եղել են իշխանական խմբակցությունից։ Պարոն Հակոբյան, շնորհակալություն, որ հայտնեցիք մեզ, որ հանրապետական կուսակցության անդամ եք եղել մինչև 2018 թվականի հուլիսը, բայց դուք չպարզաբանեցիք, որն էր պատճառը, եկան որոնք էին հանգամանքները հանրապետական կուսակցությունը լքելու։ Եթե ես չեմ սխալվում, 2018 թվականի հուլիսը այն ժամանակաշրջանն էր, երբ շատերը լքում էին հանրապետական կուսակցությունը, որովհետև հանրապետական կուսակցությունը Կորցրել էր իշխանությունը, կարծում եմ պատիվ ունեմ մեր գործընկերները, որոնք դեռ հանրապետականի անդամ են կհաստատեն։ Այլևս չի ուզում զբաղվել քաղաքականությունով այդ պահին։ Ու հետո դուք ստիպեցիք, որ ես վերադառնամ քաղաքականություն, հարգելի գործընկերներ։ Եթե ստիպեցինք, նորից վերադարձակ։ Ինչու՞ չվերադարձակ ձեր հարազատ հանրապետական կուսակցություն իմաստը որն էր նոր կուսակցություն ստեղծելու, սա առաջին հարցը։ Եվ երկրորդը, Կա արդյոք հավանականություն, որ մի օր էլ, երբ օրինակ Հայաստան Դաշինքը որոշ դժվարություններ ունենա, դուք նորից չեք ուզենա այլևս զբաղվել քաղաքականությամբ, ու սենց թափուր կմնա, ասենք, հանձնաժողովի նախագահի պաշտոն։ Ես փաստում եմ, որ դուք մանիպուլացիայի մեծագույն վարպետ եք, բայց ես նորից եմ ասում։ Ես այն ժամանակ չէի ուզում զբաղվել քաղաքականությամբ, այդ իսկ պատճառով ես լքեցի հանրապետական կուսակցության շարքերը, ինչով ես հպարտ եմ, որ ես եղել եմ անդամ ՀՀԿ-ի, և այն ժամանակից, երբ որ ես որոշում կայացրեցի վերադառնալ քաղաքականություն, իմ մոտ արդեն իմ կար հստակ մոտեցումը, որ ես պետք է ստեղծեմ իմ կուսակցությունը, որ այդ թվում ՀՀԿ-ի լավ կողմերը և վատ այո բաստողումները անալիզանելով, մենք բերենք, ստեղծենք այն կուսակցությունը, որը մենք որով մենք կարողանայինք հանդես գալու Հայաստանի քաղաքական կյանքի մեջ։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ իհարկե կոմպլիմենտի համար, բայց խնդրում եմ այլևս ինձ որակումներ չտալ, ես ընդամենը հարցեր եմ տալիս, դուք Պարոն Ռուբինյան, դուք իստում եք արձագանքի վարում, մի ընդհատեք, շնորհակալություն։ Ձեր հայտարարագիրը այս գումարման խորհրդարանում ամենատպավորիչներից մեկն է։ Մասնավորապես դուք հայտարարել եք բնակարան Իսպանիայի Ալիկանտե քաղաքում երկու բնակարան հարևանությամբ Դեմիրճյան փողոցի վրա ավտոկայանատեղիներ, բնակելի տուն և հողամաս Վահագնի թաղամասում, մի շարք տրանսպորտային միջոցներ, մի շարք 8 միլիոն դրամը գերազանցող գույք և ահագին դրամական միջոցներ։ Իմ մոտ հայտարարագրի ինչ որ կա դայա, ասեմ ավելին, և երկու ձեր նշած բնակարանները 100%-անոց վարկ են, և Իսպանիայի տունը նույնպես 80%-անոց վարկով ձեռքբերված գույքը։ Մնացածը, ասեմ ավելին, 3 տարիա ձեր թիմը, ուժային համակարգը փորձում է ինչ-որ բան գտնի, դե ինչ-որ գտնեք ձերն այսպես ասեմ։
հարիտարադրից դուրս վարկային միջոցներով ձեռք բերված բնակարաններ, այդ թվում Իսպանիայում ձեռք բերվածը պետք է շարունակ վճարվի։ Հիմա ազգային ժողովի պատգամավորի աշխատավորձով ինչպես եք պատրաստվում վճարել այդ վարկերը այն պարագայում, երբ ձեզ ներկայացնող պարոն Մինասյանը պնդեց, որ դուք որևէ եկամուտ չեք ստանում բանձամոլիբդենային կոմբինատից այս պահին? Հավատացեք, ես այդ ամեն ինչը հաշվարկել եմ և չեմ կարծում, որ դա հանրայցնելու կարիքա պետք, եթե ես հիմա չունեմ եկամուտ, ապա ոնց եմ դա հոգալու։ Մի ձև հոգալու եմ, ընկերներս են հոգալու, վաղը մյուս օրը չեմ լինի պատգամավոր կանրադառնամ էլի բիզնեսին, մի կերպ հոգալու եմ։ Ներքին քաղաքականության անկայանությունը, ինչպես նաև ատելության մտնոլորտը, որ գեներացվում էր արտախորհրդարանական և նաև խորհրդարանական ընդդիմության կողմից, էապես նպաստում են ներդրումների անկմանը, և դու քիչ առաջ խոսում էիք այդ մասին, որ առաջիկայում էլ չի սպասվում, բայց մենք անդա չենք հողոքում։ Պարոն Նազարյան, լրություն, պարոն Նազարյան, եղամ, նկատողություն եմ հայտարարում պարոն Նազարյանին, բայց մենք որևիցե մեկին չենք հողոքում, որ տնտեսությունը կանգնել է։ Լավ, վերջացեք, հասկացանք, սաստեղ գորալու տեղ չի։ Ես խնդրում եմ, հարգելի գործընկերներ, ձեր գործընկերը չա, բացատրեք ոնց է պետք վարվել ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Վերջի քաղաքական իրադարձությունների ընթացքում դուք առավելապես ինձ մոտ տպավորվել եք մեր գործընկերոջ հետ կապված մի միջադեպով, որին հրավիրել էիք ռինգ։ Դուք երբ ստանձնեք, եթե ընտրվեք այդ հանձնաժողովի նախագահի պաշտոնը ստանձնեք, լինելու են իրավիճակներ, որ դուք ունենալու եք գործնական տարաձայնություններ ձեր գործընկերների հետ, հարակից զեկուցողի կառավարության ներկայացուցիչի, տարբեր խմբակցությունների ներկայացուցիչների, արդյոք մենք կարող ենք վստահ լինել, որ այդ բանավեճը դուք չեք տեղափոխի ռինգ։ Վստահ եղեք, կատակում եմ, մի տենց լարվեք։ Ինչ վերաբերվում է մեր ներսի տարախոսանքներին կամ տարբեր կարծիքներին, ապա մեր բանաձևը հետևյալն է. Մենք ինչ քննարկում ենք ներսում, հետո եթե կարծիքը մեզանից դուրս եկավ, դա լինում է միասնական կարծիք։ Գիրք նետելու վերաբերյալ ասեմ, որ դա բացարձակ էմոցիոնալ բան չէ, այլ դրդապատճառ էր։ Ես շատ քիչ է եղել, որ ափերից դուրս եմ եկել իմ կյանքի ընթացքում, կարծում եմ նույնպես շարունակելու եմ։ Դուք չպետք է շարունակեիք զբաղվել քաղաքականությամբ կամ վերադառնալ քաղաքականություն։ Կարծում եմ շատ ավելի լավ կլիներ, որ դուք շարունակեիք զբաղվել պրնցքամարտով, բայց ունենք այն, ինչ ունենք։ Ձեր ուղղաթիրը կա։ Ինչպես ուղղաթիրը ձեր կա, մեկն է, երկուսն է։ Ես ուղղաթիր չունեմ, պարոն Քոչար, դա պաշտպանության բանակի ուղղաթիրն է եղել, որը մեր համագործակցության ընթացքում, թե որ չեմ կարող փաղուկա ձեր բացեմ, պայմանագրի նաև շնորհիվ կատարում էր 1-1 մեր ընտրանքը և մեզ տեղափոխում էր Կապանից Երևան։ Այն ինձ համար որևէ կերպ ընդունելի չէ, պաշտպանության բանակի ուղղաթիրի օգտագործումը անձնական նպատակներով։ Ես կարծում եմ, գոնե դուք ուղղաթիր նվիրած կլինեք պաշտպանության բանակին, այլ ոչ թե օգտագործած կլինեք պաշտպանության բանակի ուղղաթիրը։ Լավա տանկով չեք եկել Երևան։ Դա հաշվեք լեզվի սայթակումա, եղել է ուղղաթիրը, ենթակայությունը եղել է մեր նախարարության պաշտպանության։ Եվ մենք ունեցել ենք պայմանագիր նշված նախարարության հետ։ Մնացած հարցերը դուք կարող եք դիմել նախարարություն, իրանք միգուցե եթե հարկ համարեն, կտան ձեզ պատասխան։ Հաշվի առնելով, որ խորհրդարանում քննարկումները բավականին երկար են տևում և ազգային ժողովը դեռ պետք է քննարկի 9 հանձնաժողովի նախագահների տեկնացությունը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պատգամավորներին առաջարկել է աշխատանքային ժամի ավարտին ժամը 18-ից հետո ևս մեկ նիստ գումարել, ինչը ընդունվել է խորհրդարանականների կողմից։ Իսկ այդ նիստի ընթացքում պատգամավորները քննարկել են Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի ընտրության հարցը, այդ պաշտոնում քաղաքացիական պայմանագիր բակցությունը առաջադրել է Էդուարդ Աղաջանյանի թեկնածությունը։
Robert Քոչարյանը Արմեն Գրիգորյանի դեմ հարուցված քրեական գործի քննությունը առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու մեղադրանքներով այսօր շարունակվել է ապա կրկին հետազգվել։ Նիստին ներկա եղել Քոչարյանը, Գևորգյանը կրկին բացակայել է։ Պաշտպան Հերիկ Ալեքսանյանը միջնորդել է նիստը հետազգել, քանի որ Գևորգյանը մասնակցում է ազգային ժողովի նիստին, ավելին նրա թեկնածությունը առաջադրվելու է մշտական հանձնաժողովներից մեկի ղեկավարի պաշտոնում։ Դատարան այս անգամ հարգելի չի համարել Գևորգյանի բացակայությունը եւ համապատասխան որոշում է ընդունել։ Դատարան արձանագրում է, որ Արմեն Գևորգյանը երկրորդ անգամ չի ներկայացել դատական նիստերի նույն պատճառով, որ ազգային ժողովի աշխատանքների մասնակցելու համար։ Առաջին անգամ դատարանը չի արձանագրել Արմեն Գևորգյանի բացակայության անհարգելի լինելու հանգամանքը, հաշվի առնելով, որ առաջին նիստներ ազգային ժողովին ձևավորվելուց հետո, սակայն հաշվի առնելով, որ նման վարքագիծ կրկնվում է, դատարանը արդեն իսկ այստեղ տեսնում է բարեխղճություն Արմեն Գևորգյանի կողմից։ Ուստի դատարանը գտնում է, որ Արմեն Գևորգյանը չի ներկայացել այսօրվա դատական նիստին առանց հարգելի պատճառի, հաշվի առնելով, որ դատարանին չի ներկայացվել որևէ տեղեկություն, որ պաշտպանի կողմից վկայակոչված հարցիքի նարկման պետք է տեղի ունենար այսօր։ Ես միջնորդում եմ դատավարական հարկադրանքի միջոց կիրառել, վերջինիս վերմա ենթարկել հաջորդ դատական նիստին։ Արմեն Գևորգյանը ներկայ պայն ունի նոր կարգավիճակ, Արմեն Գևորգյանը անձեռնը մխելի է հարգելի դատարան եւ որևէ հարկադրանքի միջոց առանց ազգային ժողովի թույլտվության Արմեն Գևորգյանը նկատում չի կարող կիրառվել։ Ինչ ասենք, ոստիկանները գալու են ազգային ժողովի նիստից պարոն Գևորգյանին վերման ենթարկել դատարան, այս ամեն ինչը արվում է զուտ պարոն Գևորգյանի նկատմամբ լրացուցիչ բարոյական ճնշում գործադրելու համար։ Քրեական դատավարության օրենսգրքով եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ որևէ արգելք չկա անձին հարկադրաբար բերել իր դատավարական պարտականությունները կատարելու համար։ Նման իրավանորմ վկայակոչվել չի կարող։ Իսկ դրա հետ որպես զուգակցում ներկայացնել, որ անձը պետք է ազատությունից զրկվի, դատավարական հարկադրանքի միջոց բերման ենթարկել անձի ազատությունից զրկման գործընթացի հետ կապ չունի։ Այս նիստը նշանակել այն հաշվարկը, որ այն նիստի հետ չհամընկնի, ոչ թե այն նիստից պարոն Գևորգյանին բերման ենթարկեինք այս նիստին։ Հիմա ինչա, եթե նա ոչ թե դատական նիստա, այլ ազգային ժողովի նիստա, ուրեմն կարելի է նրա վերաբերյալ ուրիշ չափանիշներով մոտենալ։ Համարեք դատական նիստը այնտեղ հրավիրված է պարոն Գևորգյանը ու նաև պարտականություն ունի այնտեղ գտնվել, ինչպես եւ պարտականություն ունի այստեղ գտնվել, ու հիմա ինքը այդ երկու պարտականությունների միջև պիտի ընտրություն կատարի։ Քվեարկությունների հարց։ Ուղղակի մեկ մարդու բացակայությունը տվյալ պարագայում կարող է ազդել քվեարկության արդյունքների եւ մենք տեսանք, որ փոխոսնակը ընտրվեց ընդդիմության կողմից։ Առաջադրված ընտրվեց երրորդ քվեարկությունից հետո միայն։ Այսա լուրջ քաղաքական գործընթացների վրա ազդեցություն ունենալու մեխանիզմ է կարող դառնալ, եթե սա դառնա դատական պրակտիկա։ Անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել հաջորդ դատական նիստին Արմեն Գևորգյանի ներկայությունն ապահովելու համար։ Այդ պատճառաբանությամբ դատարանը ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 153-րդ հոդվածով որոշեց հաջորդ դատական նիստին Արմեն Գևորգյանին վերման ենթարկել դատարան։ Արմեն Գևորգյանի ներկայությունն ապահովելու նպատակով դատական նիստը հետազոտվում եւ նշանակվում է հաջորդ երեքշաբթի օրը՝ սույն թվականի օգոստոսի 17-ին ժամը 13-ին։ Հայաստանի գլխավոր դատախազությունից հայտնում են, որ մեղադրանք է առաջադրվել Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանին պաշտոնական լիազորությունների չարաշահմամբ պետական կամ համայնքային բազմաթիվ գույքեր հոտարելու համար։ Վարդան Ղուկասյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Շարունակենք մի քանի րոպեից։
Չինաստանի հյուսիսարևմուտքում մեկնարկել են ռուս-չինական ռազմավարական զորավարժությունները, դրանք նախատեսված են ահաբեկչական գործողությունների ընթացքում ռուս և չինացի զինվորականների փոխգործակցության խորացման, ինչպես նաև միջազգային և տարածաշրջանային անվտանգության և կայունության ապահովման համար։ Համատեղ զորավարժությունները կտևեն 5 օր, դրանց ներգրաված են երկու երկրների 10,000 զինծառայողներ, ավելի քան 200 ռազմական ինքնաթիռներ, ծանր զրահ տեխնիկա։ Կողմերը կփորձարկեն նաև նոր զինատեսակներ։ Թալիբան արմատական շարժման գրոհայինները գրավել են Աֆղանստանի հյուսիսային Սամանգան նահանգի կենտրոնը, դա 6-րդ վարչական կենտրոնն է, որը վերջին մի քանի օրերին անցել է նրանց վերահսկողության տակ։ Գրոհայինները զավթել են ոստիկանության կենտրոնակայանի և ազգային անվտանգության վարչության շենքերը։ Ընդհանուր հարմամբ գրոհայինների վերահսկողության տակի գտնվում 120 բնակավայր, Աֆղանստանի անվտանգության ծառայությունը հայտարարել է, որ վերջին օրերին սպանվել է 579 թալիբ։ Վաղը Աֆղանստանի խնդիրների լուծման նպատակով Դոհայում առաջին հանդիպումն է տեղի ունենալու, թեման շարունակենք Սակո Հարյանից, Սակո, ում նախաձեռնությամբ այս հանդիպումը ինչ է կոնկրետ քննարկվելու։ Այո, արդյոք մինչ գետնի վրա ռազմական գործողությունները շատ փուրն գերբով գշարնակին, հատկապես երկրի հյուսային հատվածներում մեջ Միացյալ Նահանգներու կողմէ աֆղանական խնդրի հադուկ բանակնած Զալմայ Խալիլզադ Վագասնի Դոհա ընդունելու Աֆղանական խնդրի հիմնական երկու կողմերը հակամարտության, մեկ կողմեն Թալիբանի ներկայացիչները, մյուս կողմը նաև պաշտոնական Կաբուլի կառավարության ներկայացիչները, թեման շատ թեժ է, որովհետև վերջին առնվազն 3 տարիներով ընթացքին առաջին անգամն է, որ Թալիբանները այսքան լայնածավալ ռազմական գործողություններ ու գտիմեն, եւ այսօր վերջին վերլուծումները գսեն, թե անոնք անթրթվելի են եւ գլխավոր նպատակ ունին հասնել Կաբուլ։ Հասնել Կաբուլ կնշանակե փոխել ամբողջ երկրի բնույթը, քաղաքական օրակարգը, նաեւ անշուշտ դարաշրջանային իմաստով կարևոր եւ նույնիսկ վտանգավոր օրակարգ կրնապանալ այս մեկը։ Նշեմ նաև, որ այսօր ես հադուկ գերբով կապվեցա Կաբուլ և խոսեցա անգախ վերլուծապան Աբդել Ջաբեր Բահերին հետ, տեսնենք, թե ինչ կպատմե շանթի ագնտիրներուն Կաբուլեն։ Թալիբան շարժման գրողները, որ ուղղությամբ էլ որ լինեն, հյուսիսային, արևելյան թե արևմտյան մեկ նպատակ ունեն։ Այդ միջոցով նրանք փորձում են ճնշումներ գործադրել Կաբուլի կառավարության վրա, իրականացնելու Դոհայում կնքված համաձայնության կետերը։ Դրանք կնքվել էին ամերիկյան օրհնությամբ, նպատակներ ստեղծել իսլամական կառավարություն, որի մեջ էլ պիտի ներկայացված լինեն երկրի հիմնական քաղաքական ուժերը։ Հաշվի առնելով տիրող իրավիճակը, Թալիբան շարժումը նաև քաջ գիտակցում է, որ ինքն անկարող է իշխանությունն ամբողջությամբ վերցնել իր ձեռքը, որովհետև վերջին տարիներին այդ շարժման վարկագիծն արդեն պարզ կերպով ցույց տվեց, որ թալիբները չեն կարող իդեալական իշխանություն կազմել Աֆղանստանում։ Այդ գրողները նաև հակադարձ արձագանքն են Աֆղանստանի նախագահի կողմից խորհրդարանում հնչեցված մարտակոչերին, որոնք թալիբանների դեմ ընդհանուր պատերազմի նպատակ էին հետապնդում։ Մյուս կողմից վերջին օրերի գրողների միջոցով թալիբանները փորձում են ցույց տալ, որ իրենք պատրաստ են պայքարել թե ամերիկացիների դեմ, թե Կաբուլի կառավարության դեմ, որ նրանց կարծիքով դավադիր կառավարություն է։ Այս բոլորը հաշվի առնելով և ռազմական գործողությունները վերջնելու համար առկա է միայն մեկ ճանապարհ, և այդ ճանապարհը ներ-աֆղանստանյան դիալոգն է, որի հիմքով էլ հնարավոր պիտի լինի քաղաքական գործընթացների նոր շունչ տալ և անշուշտ սպասել օրերս ամերիկյան հովանու ներքո անցկացվելիք բանակցություններին։ Սակո, Աֆղանստանում թուրքական ուժեր ներգրավելու հարցը մնաց առկախ, հարասարակ հավանականություն կա, որ Թուրքիան ներքաշվի այս կոնֆլիկտում։ Գիտեք, նույնիսկ անցյալ մարդին, երբ տեղի ունեցավ Էրդողան Բայդեն առաջին հանդիպումը ՆԱՏՕ-ի ժողովներու շրջանակի մեջ, այս թեման կարծես գլխավոր առանցքն էր, որուն միջոցով Անկարա և Ուաշինգտոն դեղմը մոտեցան իրարու։ Մեծ ճիկ կա Միացյալ Նահանգներու կողմէ, որ Անկարա մտադրե և երթա այդ կայլին, այսինքն դառնա նոր ոստիկանը Կաբուլի մեջ և գլխավոր առանցքը
հարկը օտանավագայանն է։ Եվ երբ կխոսենք օտանավագայանի մասին, այդ կնշանակեն ՆԱՏՕ-ի եւ արևմուտքի գլխավոր հենարանը եւ ասենք մինչեւ վերջին 20 տարիներուն համար ընդտածքին այդ օտանավագայանը ամերիկյան խարիսխի նման ինչ որ օտանավագայան էր։ Սակայն Էրդողան եւ իր վարչախումբը գսկուշանան, որովհետեւ քիդեն շատ լավ քիդեն որ Թալեբանները ինչ տիպի շարժում են, ինչքան գազմագերպված են եւ նույնիսկ գրնան Անկարայի համար նոր դժոխքի դռներ բանալ Աֆղանիստանի մեջ։ Ամեն բարակայ բոլոր հնարավորությունները սենարները բաց են եւ այս դակնաբը ըստ երևույթին վտանգավոր է ոչ միայն Աֆղանիստանի ներքին իմաստով, այլ նաեւ շրջակա երկիրներուն, օրինակ Չինաստանի բարակային, Ռուսաստանի բարակային եւ նույնիսկ Իրանի բարակային, սակայն ամենակարևոր այն է, որ Չինաստանի հետ սահմանին գոյություն ունին ույղուրները, որոնք թրկամետ են, սակայն նաև գրնան օգտագործվել տարբեր առումներով նույնինքն թուրքերուն թեմ կամ չինացիներուն թեմ։ Շնորհակալություն Սակո եւ թարգման վերջում կորոնավիրուսի մասին Հայաստանում 3 հաստատվել է հիվանդության 313 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 5%-ը, գրանցվել է 6 վարակագրի մահվան դեպք 1 այլ հիվանդության պատճառով։ Այսօրվա դրությամբ փաստացի հիվանդ համարվում է 5234 մարդ։ Այսքան կհանդիպենք ժամը 22-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։